închidem că Ucraina e stalu că sărac, ies în tine să eta vețe de hixa de ta profiție la ahațe cang, meta haveng tre, ta haveng pahum, zuena zume, zverne, că ta nu meng pazar, hanut merine în talis, de eta aprim în chili. Havi e cam mult amenoria aia. Havi heșta pahela, de Ucraina haverem pahe, havi li heșta. Խնամք պետք է անպայման, որովհետև որ չխնամ ես այս հավերը մի օր էլ չեն ապրի սրանց, խնամք պետք է ամեն օր, գիշեր ցերեկ ես եմ կինը սա հետա, երեխեք սեն հետա փոքր հելնեմ ձու հավաքում, դե ինչ անենք հետ ապրում ենք էլ էդ։ Մենք ապրում ենք Իջևանում, դո Արմենիա եկավ, միսի Արմենիայի կողմից ասեց, որ սենց ծրագիր կա, Փինի կողմից, մենք էլ մասնակցեցինք, հետա օգնեցին, շատ շնորհակալ ենք իրացից, հա, այդ այս ամեն ինչը կարելի ասած սաղ իրան կարին էլի։ Տոներս էլ հետ աստե դպրոց են գնում, դպրոց, ֆերմա, ֆերմայը հետո ձու հավաք է, ուզում ենք շատ ասնենք նրանք ինչ հադաղում է, հավանուց է գնգը, ապեն մսատ ու հավեր ենք ուզում գնենք։